учительница гражданского образования Лусика Гаджанян со своими учениками из села Уждалаш решили устроить новогоднюю акцию и помочь семье из села Гореловка Чучмаевой Натальи. На свои средства, собрав продукты и школьные принадлежности, подарили данной семье. По словам учительницы Лусика Гаджаняна из села Уждалаш, по предмету гражданского образования у нас есть темы благотворительности и интеграция. И когда 2 месяца назад мы увидели на сайте Радио Нор сюжет о семье Натальи Чучмаевой, мы решили в рамках нашей темы по гражданскому образованию устроить новогоднюю акцию и решили помочь семье, несмотря на этническую принадлежность, а также научить своих учеников быть благотворительными и дать пример нашей общине. Աշակերտների մեջ ծերմաներ բարեգործություն եւ ինտեգրացիա։ Կոնկրետ մենք օգնում ենք այսօր բարեգործություն ենք կատարում նաեւ իրադարձություն նոր տարվա հրուս ընտանիքի, քանի որ ինտեգրացման հարցն է դարված աշակերտների մեջ, որպեսզի աշակերտները մեծանալուց ստապերություն չդեն ազգային, ռասայական խտրություններ չլինի եւ չլինի խտրականություն սոցիալապես ապահով եւ անապահով ընտանիքների մեջ։ Մենք ընտանիքի մասին մոտ 2 ամիս առաջ ենք տեղեկացել Ռադիո Նորի հերթական կայքից ու մեծ ցանկություն հայտնեցինք, պետք է իրականացնենք այս նախագիծը, բայց Ռադիո Նորը մեզ օգնեց, որպեսզի եկանք այս ուղությամբ, մենք Օրջալարից ենք եկել ենք Կորելովկա, Օրջալարի հանրային դպրոցն ենք ներկայացնում 10-10-10. Մենք շատ ուրախ ենք, որ այսպիսի լավ բաներ ենք անում երեխաների համար, լիարժեք են զգում մեզ, չէ պետք է անհավասարություն ու տարբերություն դնենք երեխաների միջև, պետք չէ նշել, որ նրանք սոցիալապես անհապաղով են, պետք չէ խտրականությունը բարձրացնել այստեղ, հավաքել ենք մեր խնայողություններից, հիմնականում գրանական պիտույք եւ ուտելիք, գրանական պիտույքը նրանց պետք կգա սովորելու համար, ապագան ապահովելու համար, ինչը ապահովում է նաեւ սովորելը։ Պետք է մեր ապագա սերնդին կոչ անենք, որ նրանք իր տեսածներն ու լսածները անուշադրության չմատնեն եւ այսպիսի լավ գործեր կատարեն։